Բեն՝ ռադիոկայանի եթերում Սուրբ Գրքի ներածություն հաղորդիչն է։ 바루ք 바루քի ոչ կանոնական գիրքը, մեզ է հասել 70-ից թարգմանությամբ, ուր այն զետեղված է Երեմիայի եւ Ողբի միջև։ Սուրբ Հերոնիմոսը այս գիրքը չտարգմանեց լատիներեն, քանզի ըստ նրա հрьяները չէին ընդերցում այս գիրքը եւ չունեին այն։ Հեղինակը Գրքն առաջին անգամ ընթերցելիս թվում է թե այն գրված է Երեմիայի քարտուղար Բարուքի կողմից, որը նակազմել է Բաբելոնյան գերության ժամանակ Երուսաղեմում մնացած հայկի համար։ Սակայն ցույց գրքի եւ գերությանն ու Երուսաղեմի անկման ժամանակակից ստեղծագործություններից խաղված տեղեկությունների միջև բազմաթիվ տարբերություններ կան։ Այս անհարթությունները գրքի վերագրումը Բարուքին դարձնում են անհնարին։ Այդ եվաբար գիրքը պատկանում է կեղծանուն հեղինակների գրականությանը։ Կեղծանունը հեղինակի իսկական անունը չէ, բայց այն նաև յնթադրում է տարբերություն մտեցումների մեջ։ Այստեղից էլ առաջ են գալիս այն կնճռոտ դժվարությունները, որոնց բախվում են գրքի ընթերցանության ընթացքում։ Բարուքի գրքի տեղը ժամանակի ուտարացության մեջ սահմանելու եւ նրա բովանդակությունը հասկանալու համար մենք պետք է գրքի տեքստի ուսումնասիրության միջոցով փորձենք բացահայտել այն, ինչի մասին իրականում խոսում է նա։ Գրքի 4 մասերը։ Գրքի ուսումնասիրությունն իր հերթին բախվում է մեկ ուրիշ խոչնդոթի՝ դա գրքի ոչ համասեր բնույթն է։ Գիրքը բաղկացած է 4 մասերից։ Պատմական առիչաբան Մերկրի խոստովանություն եւ աղաչանք խորհրդացություն իմաստության մասին մխիթարություն Երուսաղեմին այս մասերը տարբերն գիրարված հունարենի ինչպես նաեւ գրական զեռի եւ ուսուցողական բովանդակության տեսակետից այստեղից էլ ցակում են ներկայիս ժողովածույի միասնության հարցն ու նրա ընդհանուր ղորցառության ֆխնթիրը առաջին պատմական առաջաբան առաջին գլուխ 1:14 համարներ Արժե բանո՞ւմ է թե ի՞նչ բaragannerում եւ ի՞նչ նպատակի համար է կազմվել բարոկի դիրքը։ Արդյո՞ք այս առիչաբանը անմիջապես հունարենով է գրվել 70-ից թարգմանությանը քաջատեղյակ մի հեղինակի ձեռամբ, թե այն semakan tsakum ունի։ Այս երկու ենթադրություններն էլ իրենց կողմնակիցներն ունեն, սակայն երկրորդն ավելի հավանական է թվում։ Ինչ էլ լինի, այս մասը նման է հաջորդ առոցքների եւ հատկապես մեղկերի խոստովանության ներածությունը եւ բարձաբանումը վերջինիս ռիթնու ցիսական շրջանակը երկրորդ մեղկերի թողություն եւ աղաչանք առաջին գլխի 15-ամարից ոչ միջեւ երրորդ գլխի 8-րդ ամարը սա բացակացած է երկու մասերից մեղկերի թողություն եւ աղաչանք Իրենից Սուրբ Գրային հատվածների խճաննկար ներկայացնող այս աղօթքի հունարեն տեքստը հավանաբար թարգմանվել է եբրայերենով կազմված աղօթքից։ Դա պատկանում է հայտնի գրական սեռին, որը մեղքերի ընդհանրական խոստովանության սեռն է։ Աղօթքի սկիզբը вороժ փոփոխություններով փոխարված է Դանիելի աղօթքից, բայց բառուկը անտեսում է կործանված տաճարին ու Երուսաղեմին առնչվող Դանիելի հատվածները բաց նաև որոշ բարձություն է ներմուծում գերության մեջ հայտնված ժողովրդի կացության նկարագրության մեջ։ Այս փոփոխությունն ու ընդլայնումը մտածել են տալիս, որ բարուքի գրքում հիշատակված մեղքերի թողությունը սկիզբ է առնում հրյական սփյուրքի համայնքերից մեկում, որը չգիտեր թե ինչ վիճակում է գտնվում Երուսաղեմի տաճարը։ Պատմական տեսանկյունից մի քանի ընդհանդրություններ առաջադրվեցին Դանիելի ազգային խոստովանությունների եւ Բարուքի Գրքի միջեւ արգա սերտ կապը պատճառաբանելու համար։ Իվերչո հանգեցին այն եզրակացության, որ Բարուքն է ուղղակի կերպով փոխարել Դանիելից, եւ պետք է ասել, որ այս գրքում ամփոփված աղոթքը ժամանակագրական առումով հաջորդում է Դանիելի գրքին։ Երորդ. խորհրդածություն իմաստության մասին։ Երորդ գլխի իններորդ համարից մինչև 4-րդ գլխի 4-րդ համարը Մեղքերի խոստովանությանը հաջորդում է իմաստության մասին խորհրդածությունը։ Տեքստը վերստին հարցե-բարձրացնում գերության մեջ հայտնված ժողովրդի դժբախտությունների պատճառների շուրջ։ Պատասխանը սակայն տրվում է իմաստության ստեղծագործություններին հատուկ 예զրերով։ Այս իմաստության մասին խորհրդածությունը գտնվում է հրյական իմաստության վարթապետությունների պատմության շուրջ աձեռացային կետում։ Այստեղ բարձաբանվում է այն գաղափարը, թե Աստված իմաստությունը շնորհում է բոլոր մարդկանց, եւ որ այս իմաստությունը դიროչ երկյուղն է։ Այս իմաստությունը մերthamապատասխանում է օրենքին, որնի պահ է դրված միայն ընդreal ժողովրդին, mert իհայտ է գալիս որպես Աստծո գործակից, երկնքի ու երկրի արարման ընթացքում։ Եվ ապա բնակվում մարդկանց մեջ։ Այս երկրորդի մասը ազդարարում է աստվածաբանական հետագա զարգացումների մասին, որոնք զուգահեռն անսկածնում իմաստության եւ մեսիայի միջեւ։ Այս երկու ուղությունները հանդիպում են իրար 바руքի գրքում։ Անկասկած օրենքի եւ իմաստության նույնությունն առավել հստակ է Երևում հունարեն տեքստում։ Այդուհանդերձ, այստեղ արկա է նաեւ մեսիական ուղությունը, ինչպես դա իհայտ է ելում 3-րդ գլխի 38-րդ համարի լատինական թարգմանությունը բանն այն է որ ըստ հին լատինական թարգմանության երբ աստված իմաստությունը հանձնեց իակոբին հայտնվեց երկրի վրա ու խոսեց մարդկանց մեջ այս թեթև անցումը բավական է իմաստությունն ու օրենքը համադրող ու խոցիան բովանդակ զարգացումը փոխելու իմաստությանն ու մեսիայիին համադրող ուղոցիゃմբ այսպիսով եկեղեցու հայրերը այս համառը մկնեցին իբրև քրիստոսի մարդնավորում Իմաստության մասին խորհրդացության եւ Սիրակի գրքի միջև արկա գաղափարական մերձավորությունը մեզ թույլ է տալիս այն թվագրել նախքան Քրիստոսը երկրորդ դարով բայց սրանից ավել ոչինչ ըմբննել չենք կարող տարակարծությունը Դա տարածվում է նաեւ այս մասի լեզվի վրա հավանաբար այն հունարենով է գրվել իսկ ինչ վերաբերում է սրա առընչությանը գրքի միューズ մասերին ապա խնդիր ներգոհացուցի լուսումը դեռ չի գտել Ու ման գտնում են որ դա քավության օրերից մեկում արտասանված քարոզ է։ 4. Մխիթարություն Երուսաղեմին 4-րդ գլխի 5-րդ համարից ոչ թե 5-րդ գլխի 3-րդ համարը։ Գրքի վերջին մասը պատկանում է մեկ ուրիշ գրական սեռի, որն իրենից ներկայացնում է քաջալերանքի ու մխիթարության բանաստեղծություն, որի ոճը հիշեցնում է Եսայոսին։ Այստեղ իվը ինչպես նախորդ գլխի παραգայում է Համակարծություն չկա բնագրային լեզվի շուրջ, པարսջե սեմականը թե հունական։ Այս մասը կարելի է թվագրել երկրորդ դարի երկրորդ կեսով եւ վերագրել հաշմոնյանների ռազմական ու քաղաքական հաղթանակները տեսնելուց հետո սելևկյաններից հեռացած սփյուրքի համայնքներից մեկին։ Վերջապես թվում է Երուսաղեմին ուղված մղիտարությունն առանց որևէ դժվարության մտնում է խավության արարողության շրջանակի մեջ եւ դա Ast so pat das ranne jorovrti agachanknerin Bovandak kirke. Aispisov barokhi kirke hriakan spyurki stegzagortsunnerits e vorë Yerusalemi bnagichnerin Kochianum qatarel khavutian ararogutuna. Ankaskats arachin 2 masere voronk Amenahin nen skiz bnarnum nakhkan Khristos-e 164 tvakani iradartsutyunneri zhamanak kam drantsits kich'aveli shut. Եվ թվում է սփյուրքի համայնքներից մեկում են գազ մվել։ Իսկ հետագայում հավելված 4-րդ մասը անկասկած սկիզբ է առել հрьяական անկախությանը հավատացող միջավայրում։ Իսկ ինչ վերաբերում է իմաստության ընդլայնմանը, ապա դժվար է դրա աղբյուրը ճանաչնել։ Ոճը մեզ մղում է այն կցել 4-րդ մասին։ Հավանաբար Գիրք ներվերջնական ձևը ստացավ 2-րդ դարի 2-րդ կեսին։ Գիրքն իր ներկայիս վիճակով սկսվում է Աստծո եւ իր ժողովրդի միջև արգամ բաժանման խոստванությամբ եւ ավարտվում կողմերի հաշտությամբ։ Բաժանումից դեպի հաշտություն այս անցումը կատարվում է մեղքի, ապա օրենքին համապատասխանող իմաստության մասին խորհրդացելու միջոցով։ Այս писին է ողջ գրքի ընդհացը, ցանկին գրքի միասնությունը թակնված է նաեւ նարացիսական ցորցարույթի յետևում։ Բարուքի գիրքը կորելի ընդարձել իբրև խավության պահեցողության օրվագիրք հավանաբար այս ընդերցանությունը վերականգնվեց երկրորդ դարից հետո եւ մասնավորապես այն պահեցողության օրը որի ընդածքում նշվում էր Երուսաղեմի 70 թվականին տեղի ունեցած ավերման հիշատակը Երեմիայի ողբը Եբրայական աստվածաշնչում այս գիրքը նստացել է ինչպես Եբրայերեն Եհա ամփանոմա աստրաչին երկրորդ եւ չորրորդ բանաստեղծությունների առաջին բառը ซակայն եբրայական ්‍යղերերկության սերին միանգամայն համապատասխանում է հունական խորագիրը վողբը որն ավանդական է դարձել 탈මුդում եւս այդպես է կոչվում իսկ ්‍යղերերկությունը նախատեսված է ්‍යղերելի վողբալի երկեցողության ինչպես նաեւ ազգային աղետի համար Այգեթը, որի մասին խոսվում է, նախքան Քրիստոսը 587 թվականին Երուսաղեմի գրավումն ու տաճարի կործանումն է Ձերամփ Նաբուկոդոնոսորի, որը գերության քշեց բնակչության մի մասին։ Ոստի հрьяները այս գիրքն ընթերցում են Օգոստոսի 9-ին, հինգերորդ ամսին, կանսիտարին սկսվում է զատիկով, ի հիշատակ ոչ միայն այս իրադարձության, այլև 70 թվականի Օգոստոսին հռոմեացիների Ձերամփ ա վերված երկրորդ դաչարի 70-ից թարգմանիչները այս գիրքը, որին տվեցին Երեմիայի ողբ բանբանումը, ուղակի վերագրում են Երեմիա մարգարեին, բացի այդ 70-ից թարգմանությունը գրքի համար միմակագրություն ունի։ Իսրայելի ղերությունից եւ Երուսաղեմի ավերացությունից հետո է, երբ էր, երբ Երեմիան նստել լացեր լինում եւ այս ողբն ասում Երուսաղեմի վրա։ Այստեղից բարձե դառնում որ Սրբազան ավանդությունը հնուցիվեր Երեմիային համարել է ողբ գրքի հեղինակ։ Այս նույն ավանդությունը պահպանվել է նաև հрьяաների մոտ։ Գրքից ստացած տպավորությունը լիովին համապատասխանում է այս ավանդությանը։ ողբի բոլոր մասերում հստակ կերպով արտացոլվում են Երեմիայի բնավորության առանձնահատկությունները։ Նրա հայացքներն ու նույնիսկ գրքի խոսքերն աներքբակերպով վկայում են որ այն պատկանում է Երեմիային։ Այն ու հետը բան հայտ է որ ողբի հեղինակը հենց նոր է վերաբրել Երուսաղեմի pašարման եւ գravման սարսափները եւ գրում է աղետի <th>arm տպավորության ներքո։ Փարզ է որ գիրքը գրվել է Երուսաղեմի կործանումից անմիջապես հետո։ Նախքան իր համերկացիների հետ Երեմիայի Եգիպտոս տարվելը։ Գիրքը բաղկացած է 5 գլուխներից կամ բանաստեղծություններից։ Առաջին 4 բանաստեղծությունները կազմված են այբենական կարգով, այսինքն՝ Ոտնավորի 22 տներից յուրաքանչյուրը սկսվում է Այբուբենի հերթական տառով։ Այս կարգը սակայն մի քիչ տարբեր է առաջին և մյուս 3 Ոտնավորներում։ Օրինակ, երրորդ բանաստեղծությունը երապատկված է, այսինքն՝ յուրաքանչյուր տուն բաժանված է 3 մասերի, այնպես որ այստեղ 66 կտısատող կա։ Անշուշտ այս եղանակը նպաստում էր անգիր անելուն, ինչպես նաև ցույց տալիս, որ թեման սպառված է, ինչպես այսօր ընթွန်վածի ասել՝ սկզբից մինչև վերջ։ Առաջին երկու եւ վերջին երկու եղերերքերը քաղաքական են։ Ուրսիոննի հայտը գալիս կնոջ տեսքով, բացի 5-րդից, որ խմբական լացուկոց է։ Սակայն երրորդ եղերերքը գարցես անհատական է եւ խոսքն այնտեղ մի մարդու մասին է, որի դիմագծերի մեծ մասը մատնացույց են անում jeremy-ին։ Այո, իդեմս այս մարդու կարելի է բովանդակ ժողովրդի անձնավորումը տեսնել։ Therefore դե this third ղեղերերկը՝ մյուս وطանավորների մեկնողական وطանավորն է, զետեղված ազգային ղեղերերկերի կենտրոնում, որպես այդ բանի նշան տխրություն քաղաքական եւ կրոնական աղետից ծնում դառած նյութական եւ բարոյական աղետալիքացության համար ապաշխարություն մեղքերի համար որոնց ծուն դրթեցին ոչինչածնել իր ժողովրդին հավատքի հույս պատմության ծիրոջ աստծո հանդեպ այս ամենը գրքին հաղորդում են վեհապանս գերագծություն վորբա վոխբումե Երուսաղեմի տխրության համար նրան ուղեկցում են արցունքները Նավիրավորված է իր ամենասիրելի մարդկանց համար՝ մանուկներ, երիտասարդներ, ծերեր, քահանաներ, մարգարեներ, թագավորներ, բղծված են նրա ամենամեծ սրբությունները, տաճարը, Աստվածային խոստման հավատարիմ համայնքը։ Սուրբ քաղաքը, որ համակված է վշտով, զգում է իր անցանքը, որում բուստությունն է, abstambությունը, մեղքը։ Սուրբ քաղաքը խոստովանում է իր այս մեղքը։ בורի ձերքը ցնդրացել է իր վրա եւ դա ոչ միայն ծնամիների հիշատակված է 20 անգամ այլ եւ իր աստծո ձեռքն է Աստված իր զավակների համար դրսեւորում է ամենայն չարի իր մերժումը որը հրջորջվում է նրա բարգկություն ցասում ործկում նրա սարսափելի կրակ նա է որ մեղավորների դիմաց կանգնում է որպես ծնամինի Цավը պատճառում, խաբարեցնում եւ վերածնում Հակոբի բոլոր բնակավայրերը։ Թվում է նաի ժամանակ հերո է, բայց այնու ամենայնիվ այն այն մոտը լսում է, տեսնում է, հիշում է։ Մենք կարող ենք ապավինել Աստծուն, կանզինա արթարը, ամենա կարող է, հավատարիմ է, ազատարար ու փրկիչ է կարող է مخիթարել ողորմած է եւ անգամ մայրական գորովանք է դրսեւորում որը յուրաքանչյուր առավոտ նորանում է բայց հասը մեղքի արդյունքն է որն աստված զերում է իր ծառաների վրա որպես մեծագույն ողորմություն որովհետեւ այն հանգեցնում է մեղքերի խստովանության եւ հետեւաբար ապաշխարության բայց սա այն ապաշխարությունը չէ որ մարդ հawakնում է ինքնանել այլ միմիայն Աստծու շնորհված ապաշխարություն է։ Եդ դարձրու մեզ ովտեր եւ մենք կվերադառնանք։ Գրքի տեղը եբրայական եւ հունական Աստվածաշնչում։ Եթե հունական Աստվածաշնչում ողբը անմիջապես հաջորդում է Երեմիայի գրքին, ապա եբրայականում այս եթեղվածը, այսպես կոչված քթուբիմի սրբագրքի башնում երկերկոցից հետո։ Այս դեպքում եբրայական կանոնիկاسմոգների համար կարող է հիմք ցառայել այն հանգամանքը, որ ողբը ոչ մի մարգարեություն չի ապրոնակում, այլ նրանում տեղ է գտել հավատացյալ սրտի զգացմունքայինությունը։ Ոստի եւ գիրքն ավելի պատշաճում է քնարական բնույթի գրվածքներին, ինչպիսիք են Քտուբիմ բաշնի գրքերի մեծ մասը։ դեմ ռադիոկայանի եթերում սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է գրտած Աիդան Ներսիսյանը